խնդրեմ ներկայացնեք, թե ինչ կատարվեց, ինչ կասեցման մասին էր խոսքը գնում, փոքր Տեսեք, նախ մեր կողմից միջնորդություն էր ներկայացվել հայցի ապահովում կիրառելու վերաբերյալ, քանի որ այս գործը ինքը դատարանը պետք է քննի 2 ամսյա ժամկետում, բայց զուգահեռ նաև կառավարությունն էլ 3 ամսյա ժամկետում պետք է առաջարկ ներկայացնի հայցի բաժնետոմսերը կամ գույքը ձեռք բերելու համար, մեր կողմից համապատասխան միջնորդություն է ներկայացվել այդ գործողությունը կասեցնելու հետ կապված, որ կառավարության թույլ չտան նման գործողություն իրականացնեն։ Միաժամանակ, դեռևս կհիշեք, վարչական վարույթի շրջանակում մենք ներկայացրել էինք միջնորդություն, որ կասեցնեն վարչական վարույթը, որովհետև Սահմանադրական դատարանը քննում է այն օրենսդրական փոփոխությունները, որոնք եղան Սամվել Կարապետյանին ձերբակալելուց հետո և ու այս պրոցեսները սկսելու համար արեցին, այսինքն օրենքում փոփոխություն կատարեցին, մտցրեցին նորմեր, որով կարող են հեծը վերցնել սեփականատերերից։ Այս մասով կասեցման հարցը, քանի որ Սահմանադրական դատարանում այս պահին գործը քննվում, դատարանը այդ հարցն էր բարձրացրեց, թե կողմերը ինչ կարծիք ունեն այդ Սահմանադրական դատարանում քննվող գործի հիմքով սույն վարույթը կասեցնելու հետ կապված։ Այստեղ զուտ տեխնիկական դատավարական մեր դիրքորոշումը հայտնեցինք, գլոբալ, այո, Սահմանադրական դատարանում, քանի դեռ գործը քննվում է, չի կարող այդ նորմերը կիրառմամբ որոշում կայացվել կամ այդ որ բանը նորմերի կիրառմամբ արդեն իսկ կայացված որոշման հիման վրա դատարանը որոշի, որ այո, իրավաչափ էր, թե իրավաչափ չէ այդ գործողությունները։ Այնտեղ նաև մեկ այլ հարց էլ կա, հետադարձ ուժ տալու հետ կապված, քանի որ օրենքը ընդունվեց հուլիսին, բայց ուժ տրվեց, որ ասես նախկինում ինչ խախտում ունեցել ես եւ այլն, այդ սաղ հարցերին մենք կարող ենք այս պահին անդրադառնալ, այսինքն շատ-շատ մեծ այսպես լիազորություններ տվեցին հանձնաժողովին ու տկեն նախարարին, որպեսզի հնարավոր նախկինում տեղի ունեցած ընդհուպ մինչեւ այդ վարույթը հարուցելու պահին մինչեւ Տաշիր գրուպի կողմից ձեռք բերել եղած խախտումներն էին անգամ բերել ներկայացվել 2015 թվականին 6-7 խախտում էր թույլ տվել հեծը, որոնք եղել են նախորդ սեփականատերերով, անգամ այդ էին հիմք ներկայացել։ Զուտ ծավալ ցույց տալու ու ժողովրդին ներկայացնելու, որ տեսեք հեծը ինչ վատն էր, բայց դա եղել է այն ժամանակ, երբ որ հեծը իրոք կրիտիկական վիճակում էր եւ Տաշիր գրուպը եկավ ձեռք բերեց եւ բերեց Հայաստանի վարկանիշից ավելի բարձր վարկանիշի հասցրեց մինչեւ։ Նախորդ դատական առաջին դատական սեսիայում միջնորդել եք նաև երրորդ կողմը ներգրավելու հետ կապված։ Այո, կառավարությունը։ Նախագահի մասն Մենք միջնորդել ենք, այստեղ տեսեք շատ հետաքրքիր բան էր, օրենսդրական կարգավորում էր մտցվել, որը այսպես շտապելու հետևանք էր։ Այսինքն հանձնաժողովի նախագահը որպես քվազի վարչական մարմին միայնա իրավունք էր ստացել վարույթ հարուցել։ Հանձնաժողովը եւ բոլոր հանձնաժողովներ նման կառույցները վարույթ հարուցելու հարցը լուծում են նույն կազմով, ովքերով որ որոշում են կայացնում։ Այս դեպքում օրենսդրական առանձին կարգավորում մտցվեց, ասեց հանձնաժողովի նախագահ, դու միայնա կարաս վարույթ հարուցես ու ծայրահեղ միջոց ընդհուպ, այսինքն ժամանակավոր կառավարիչ նշանակելու որոշում կարող ես կայացնել, ինչը եւ բնականաբար սպասելի էր, արեցին եւ ժամանակավոր կառավարիչ նշանակեցին։ Հիմա մենք դրա համար միջնորդում ենք, ասում ենք, բացի այն, որ հանձնաժողովը, որ որոշում է կայացել լիցենզիան դադարեցնելու, նաև վարույթ հարուցելու մասով, քանի որ Մեսրոպ Մեսրոպյանը միայնա է այդ որոշումը կայացրել, այդ մասով էլ իրեն ներգրավեք երրորդ անձ, որովհետև որպես այդպիսին վարույթ հարուցելու որոշումը դատական կարգով դու չես կարող բողոքարկել, ինքը վարչական ակտ չի։ Դրան հետաձգված բողոքարկում ես անում արդեն վերջնական ակտ կայացնելուց։ Երրորդը Ռոմանոս Պետրոսյանին էինք միջնորդել նաև, որ որպես երրորդ անձ ներգրավի, որովհետև էլի ինքն էլ որոշակի քվազի ինչ որ վարչական մարմին է, որովհետև ինքը հեծի ներկայացուցիչը չի, հեծին ներկայացնելու իրավասություն չունի, որովհետև իր շահերը ու հեծի շահերը ակնհայտորեն հակասում էր իրար, հակադրվում են, չէր կարող այնպես լինել, որ Ռոմանոս Պետրոսյանի շահերից բխի, որ հեծը լիցենզիայից չզրկվի օրինակ։ Բայց փաստացի այս պահի դրությամբ դատարանը մերժեց այդ մասով, չթողեց երրորդ անձ ներգրավել եւ ինձ որպես հեծի ներկայացուցիչ դատարանը թույլ չտվեց, որպեսզի ես ներկայացնեմ հեծին, այլ հեծին ներկայացնում է Ռոմանոս Պետրոսյանի կողմից լիազորված անձը, ով որ դատական նիստերին ուղղակի չի ներկայանում, որովհետեւ հեծի աշխատակից ենթադրում եմ, ով որ դատական նիստերին չի ներկայանում եւ որևէ դիրքորոշում չի հայտնում։ Պատկերացրեք իրավիճակ, երբ որ ձեզ ամենակարևոր գործիքներից մեկը լիցենզիայից զրկում են, բայց դու որևէ ձայն չես հանում այդ մասով, որևէ դիրքորոշում չես հայտնում, որևէ առարկություն չես ներկայացնում, որևէ բողոքարկում չես իրականացնում, աբսուրդ է։ Իսկն քեզանից երբ որ ինչ-որ մի բան գալիս են վերցնելու, դու բնականաբար դրա դեմ պիտի պայքարես։ Այս դեպքում հեծը փաստացի զրկված է դատական պաշտպանության իրավունքից։ Ինչպես որ վարչական վարույթի ընթացքում էլ զրկված էր էլի վարույթի ընթացքում պաշտպանության հնարավորությունից։ Ճիշտ է, մի քիչ։ շեղում եք իրավաբանությունը, բայց հաշվի առնում շատ ակտիվ արձագանքում են, պատասխանում են ձեզ, հա, դատական նիստերին են հետևում եւ արձագանքում են կառավարության մակարդակով։ Կա հարց կոնկրետ, օրինակ, ուղիղ հենց նույն Ռոմանոս Պետրոսյանի, որ թեև չի ներկայում եւ ներկայացուցիչներ չի գալի, այս ֆորմատը օգտագործել եւ այդ հարցը ձեզ։ Հարց որպես այդպիսին չի, ես մի շատ ծեծված հարց եմ ընդամենը ուզում անդրադառնամ, որը շատ այսպես մանիպուլատիվ անընդհատ ներկայացում է։ Հստակ ուզում եմ արձանագրեմ, որ մեր ամբողջ հանրությունը հստակ իմանա։ ՀԵՑ-ի կողմից վերցրած որևէ վարկի տոկոս չի մտնում սակագնի մեջ, այսինքն այն որ կեղծ թեզերը, որ անընդհատ շրջանառում են տարբեր կալիբրի մարդիկ, որ տեսեք վարկեր են վերցրել, այդ տոկոսները մեր ժողովրդի հաշվին վճարել են եւ այլն եւ այլն, սա ակնհայտ սուտ տեղեկություն է։ ՀԵՑ-ի վերցրած որևէ վարկի որևէ տոկոս, որևէ լումայի չափով սակագնի մեջ չի մտել։ Մեր բնակչությունը, այսինքն այդ վարկերի համար որևէ դրամի վճարում չի իրականացրել։ Այս շատ կարևոր հանգամանք է, որ պարբերաբար այդ կեղծ թեզը տարածվում է ու սրա դեմը մենք ընդմիշտ պետք է փակել, որ հստակ ֆիքսել՝ վարկի տոկոսները չեն մտել սակագնի մեջ։ Էս, այլ բան չունեմ հավելելու, մի քանի օրից կիմանանք դատանի որոշումները կասեցնելու մասով էլ, հայցի ապահովում կիրառելու մասով էլ։